Բարի ուշ գիշեր հարգելի հայրենակիցներ, ուզեցա մի փոքր զրուցենք կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի վերաբերյալ աշխարհում եւ Հայաստանում։ Գիտեք, որ քիչ առաջ վարչապետ նույնպես ուղի եթերում էր եւ որոշ նորություններ հայտնեց թե մեր իրավիճակի մասին, թե աշխարհում տիրող իրավիճակի մասին եւ թե պլանավորվող գործողությունների։ Կուզենայի որոշակի ավելի մանրամասներ ներկայացնել ձեզ պայմանավորված աշխարհում պայմանավորված իրավիճակով եւ մեր մոտ պայմանավորված իրավիճակով։ Շատ ցավալի է իհարկե, որ ամբողջ աշխարհում կորոնավիրուսը տարածվում է, հատկապես ցավալի է Իտալիայի պատկերը, երբ որտեղ մենք փաստացի այսօրվա դրությամբ մենք նկատի ունեմ, մենք բոլորս երկրագնդի վրայի բնակչություն ունի 6000 զոհ եւ աճող թվեր ամենօրյա, ինչը իհարկե շատ ցավալի է եւ մենք բոլորս պետք է այս պայքարում միակամ լինենք եւ համատեղ լինենք, որովհետեւ որևէ առանձին երկիր չի կարողանալու այս հարցը իր համար լուծել, քանի որ փակ սահմանների այս քաղաքականությունը չի կարող հավերժ տարածվել եւ երկրագունդը չի կարող ապրել այսպես մենք ուսացած իրավիճակում, եւ գործողությունները բոլոր երկրներում ինչ որ ժամանակահատվածում պետք է լինեն նույնը եւ արդյունավետ, որպեսզի բոլորս կարողանանք դուրս գալ այս իրավիճակից։ Ինչպես վարչապետը նշեց, ես նորից ուզում եմ կրկնել, որ մենք ունենք 235 դրական տեստ այս պահի դրությամբ, եւ ուզում եմ հիշեցնել, որ այս տեստերի մի մասը պարզապես ասիմպտոմատիկ դեպքեր են, որոնք որ նույնիսկ գանգա չեն ունեցել, մենք պարզապես տեստավորել ենք եւ ուրախություն մեզ, ես հույս ունեմ, որ վաղը, երբ որ մենք տեստավորենք մեկուսացման վայրերից մեկում եղած մեր քաղաքացիներին, նրանց մեջ լինելու նաև այս 15 ասիմպտոմ դեպքերը, եւ եթե նրանք բացասական լինեն, ինչի բոլոր նախադրյալները կան, մենք կարող ենք միանգամից այս 235 թվից հաշվել 15 առողջացած կամ որևէ թիվ առողջացած քաղաքացիներ, որի հավանականությունը պարզապես շատ մեծ է։ Ուզում եմ նաև հիշեցնել, գրառումով ֆիքսել էի, որ բացական է եղել նաև մեր առաջի պացիենտի կնոջ արդյունքները, որի տեստի պատասխանը դրական էր եղել մի որոշ ժամանակ առաջ, ինչպես նաև վաղը տեստավորելու ենք մեր առաջի պացիենտի հետ շփված ևս մեկ քաղաքացու։ Այսինքն, եթե համփոփեմ, հույս կա, որ վաղը բավական մեծ թվով թե առողջացած քաղաքացիներ են ունենալու եւ թե մեկուսացման վայրերից դուրս գրվող, ճակերտներով դուրս գրվող քաղաքացիներ բավական մի քանի տասնյակ, 50-60, նույնիսկ միգուցե 70 հոգի։ Այսինքն, ինչքան էլ որ մենք ունենում ենք նոր դրական դեպքեր, մենք ունենալու ենք նաեւ առողջացման եւ մեկուսացումից դուրս եկող դեպքեր։ Ուզում եմ ասել, որ այս պահին վերակենդանացման բաժանմունքում, սակայն ոչ արհեստական շնչառության տակ, այսինքն կայուն վերահսկվող վիճակում, կյանքին այս պահին առնվազն չսպառնացող վիճակում ունենք 6 քաղաքացիներ, ավելի շատ թվով քաղաքացիներ ունեն թոքաբոր, ինչպես նշեց վարչապետը, սակայն ոչ բոլոր թոքաբոր ունեցող քաղաքացիներն ունեն կարիք ունեն ինտենսիվ թերապիայի եւ կարիք ունեն ինտենսիվ միջամտության, նրանք կրկին ստանում են սիմպտոմատիկ բուժում, ինչպես նաև ուզում եմ ձեզ հայտնել, որ մենք արդեն ունենք այն բոլոր պրեպարատները, որոնք որ առնվազն փորձարարական մակարդակով աշխարհում հիմա կիրառվում են այս հիվանդության բուժման համար, քանի որ ապացուցողական բազան դեռ այնքան մեծ չէ, որ մենք 100% վստահ լինենք, թե որ դեղն է բուժում այս հիվանդությունը, սակայն այն բոլոր դեղերը, որոնք որ աշխարհի տարբեր երկրներում ցույց են տվել որևէ արդյունք, մենք այս պահին ունենք նաև մեր զինանոցում եւ դրանք հենց այս պահից կիրառվում են, այդ թվում վերջին օրերս հայտարարված դեղի անունը հիմա դժվարանում եմ ասել, պլակելին, եթե չեմ սխալվում, հիմա ասեմ մի վարկյան, պլակենիլ դեղը, որը հիդրոքսի քլորոկինի սուլֆատ է,
Այսինքն այդտեղը նույնպես մեր զինանոցում կա եւ այսօր բանից կիրառվում է։ Ուզում եմ մի փոքր անդրադառնալ վերջին օրվա ցուցանիշի վրա, որը փաստացի 41 է։ Դա մեկ օրվա, եթե մեկ օրվա ցուցանիշ որպես հաշվենք, ինք շատ մեծ ցուցանիշ է, սակայն մենք չպետք է մոռանանք, որ մենք 3 արել ենք ընդամենը 4 շատ քիչ հետազոտություններ եւ ունացել ենք ընդամենը 4 դրական արդյունք, եւ եթե գումարենք 2 օրվա արդյունքները 41 գումարած 4 եւ բաժանանք 2-ի, կստացվի, որ մենք կիրակի եւ երկուշաբթի օրերը ստացել ենք երկուշաբթի, չէ՞, այսօր արդեն խառնում եմ օրերը, գնալեք 21.5 օրական 21.5 կամ 21 կամ 22 արդյունք, ինչը ավելի ցածր է, քան նախորդ օրերի ցուցանիշները։ Իհարկե դա չի նշանակում, որ հիվանդությունը չի տարածվում, մենք ամեն դեպքում փորձում ենք այդ տարածման հետևից գնալ, կատարել մեկուսացումներ եւ ինքնամեկուսացումներ։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ այսօր ազգային ժողովում ընդունված օրենքների փաթեթի համաձայն ինքնամեկուսացման ռեժիմը խախտողները ենթարկվելու են վարչական պատասխանատվության, իսկ այն խախտողները, որոնք որ կառաջացնեն ծանր հետևանքներ, նաև քրեական պատասխանատվության, հետևաբար կոչ եմ անում ենթարկվել ինքնամեկուսացման ռեժիմին, դա արվում է ի բարօրություն թե ինքնամեկուսացված քաղաքացիների եւ թե մեր մնացած բոլոր քաղաքացիների եւ ի բարօրություն մեր հանրային առողջապահության։ Նաև ուզում եմ կրկին հիշեցնել, որ Պարետի կողմից հավանաբար ժամը կդժվարանամ նշել եւ ամբողջական ցանկը նույնպես լինելու է գործունեության բազմաթիվ տեսակների սահմանափակում ինչ որ ժամանակով, առնվազն 1 շաբաթ, ինչը մեր հակահամաճարակային միջոցառումների համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մինչ օրս հայտնաբերված բոլոր օջախների մեկուսացում կատարենք եւ փոխանցման օղակները կոտրենք։ Նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այդ կարճ մնա տանը լոզունգը շատ կարևոր է մեր բոլորիս մոտակա շապատների համար, մինչեւ մենք կարողանանք մեր գործողությունը իրականացնել, որտեղ եթե մեծ թվով քաղաքացիներ են վարակվում, շատ դժվար է լինում այդ ամեն ինչին հետևել եւ բոլորի հետևից գնալ անկախ պետության ունեցած ռեսուրսներից։ Նաև դա շատ կարևոր է, որպեսզի այս պահին տեղի ունեցող մի քանի հիվանդանոցների վերազինումը ժամանակին հասցնենք, մեզ մի քանի օրվա ժամանակ է մնացել մոտ 500-ից 600 հավելյալ մահճակալ ունենալու համար Հայաստանի Հանրապետությունում միայն այս հիվանդությամբ մարդկանց բուժելու կամ առնվազն հսկողության տակ պահելու համար։ Հետևաբար կոչ եմ անում խստորեն պահպանել արտակարգ դրության բոլոր կանոնները, դրանք արվում են միայն ի բարօրություն ձեզ եւ մեր մնացած ազգաբնակչության, եւ դրան վերաբերվել միայն հանրային առողջապահական տեսանկյունից։ Ուզում եմ ասել, որ գործունեության տեսակները իհարկե չեն տարածվելու բազմաթիվ կենսական կարևոր անհրաժեշտության գործունեության տեսակների վրա, առողջապահության եւ մթերային խանութների դեղատների եւ այլն, եւ ամբողջական ցանկը իհարկե կհրապարակվի Պարետի կողմից եւ դուք կարողանաք ծանոթանալ դրանց։ Հույս ունեմ վաղը լավ ուրերով էլի կմիանամ ձեզ, ձեզ հիմա բարի գիշեր եմ մաղթում, առողջություն, հետևեք պաշտոնական լրահոսին, պահպանեք կանոնները, որպեսզի մենք կարողանանք այս համաշխարհային մարտահրավերին դեմ պատշաճ պայքար ծավալենք եւ դուրս գանք նվազագույն կորուստներով մեր հայրենիքի համար։ Շնորհակալություն, բարի գիշեր։